Կասեք որտեղից եք եկել հանրահավաք։ Ինչ ակնկալիքներ ունեք այսօրվա հանրահավաքից, Հայրիկ ջան։ Լավ ակնկալիքներ, որ պիտի Ղարաբաղը ազատ անկախ լինի։ Ում հետ եք տեսնում այդ ազատ անկախ Ղարաբաղը։ Հայաստանի հետ։ Հայաստանի հետ կամ Ռանդին։ Ասում են օր վիճակով։ Այսօր սպասում է, որ 88-ի շունչն է այստեղ թևածելու։ Ըստ ձեզ այսօր մենք 88-ի շունչով կարողանում ենք առաջնորդվել եւ շարժվել։ Այո։ Իսկ Ռուսաստանի հետ կապված ինչ ակնկալիքներ ունեք։ Դե եթե ուրիշ ձեւ չունի, վերջին պահը։ Դե։ Բայց այնուամենայնիվ ուզում եք, որ Հայաստանը տեր կանգնի Արցախի։ Իսկ Իսկ հավատում եք, որ մի օր վերադարձնելու եք այն կորցված հողերը, որոնք որ Այո, հավատում եք եկել։ Լավ, շնորհակալ եմ։